1991-ից նաև բովանդակային նորություն բերեց հայլուր լրատվականը։ Ալեքսան Հարությունյանի գլխավորած թիմն առաջարկեց այն ռապավենին վրա նկարված մոնտաժներ եւ դառնալ լուր։ Դա ամենաբարձր մակարդակն էր համարվում։ Բարի երեկո։ Առաջիկա օրերին հանրապետությունում սպասվում է իրադարձություն, որի կարևորության մասին բազմիցս խոսվել։ Այսօր աշխարհի Եթերում հայլուրն է, բարև ձեզ, այսօր եթերում։ Բարի երեկո, եթերում առաջին լրատվականի գլխավոր թողը։ Շաբաթվա ամփոփիչ կիրակ նորաթողարկմամբ առաջին լրատվական։ Շաբաթվա ամփոփիչ կիրակ նորաթողարկմամբ առաջին լրատվականն է եթերում, ես Գևոր Ղալթունյանն եմ, բարի երեկո։ Առաջին լրատվականի հիմնական թողարկումն է եթերում, բարև ձեզ, օրվա գլխավոր։ Օրակարգի հիմնական թողարկումն է եթերում, բարև ձեզ, գլխավորի մասին նախամարոտ։
Բարի երեկո Տիկնակ եւ Պարոնայք լրատվական օրակարգի Մի ամբողջ շաբաթ տեսանք, լսեցինք, խոսեցինք Բարի երեկո, եթերում հանրայինի լուրերի հիմնական թողարկում։ Ժամը 21-ն է առաջին ալիքի ուղիղ եթերում լուրերի գլխավոր Բարի երեկո, առաջին ալիքի ուղիղ եթերում գիրակնորյալ ուրերն է, ես Տաթև Դանի։ Առաջին եթերում որ վայրադարձությունները լուսաբանելու գլխավոր ժամն է, ես Արտյոմ Կարապետյանն եմ ողջույն, թողարկման բովանդակությունը նախագիծ։ Քննարկվել են հայ